Շանթեր ուստանգերությունը և HD Production-ը ներկայացնում են։ HD Stand-up-ի գործընկերն է Սարդ խանութների ցանցը, որտեղ առկա է դեկորատիվ բրենդների իտալական Spiver եւ Decorazza ներկերի տեսականին։ Մեկ քառակուսի մետրը սկսած 1000 դրամից։ Բարի երեկո, շատ սիրելի հանդիսատես։ Մեծագույն սիրով ողջունում եմ ձեզ Կարեն Դևերչյանի անվան մարզ ամերիկային համալիրում եւ ցանկանում բարձր տրամադրություն ողջ երեկոյի ընթացքում բարով եք եկել, բարի երեկո։ Արդեն մեկ ամսից ավելա, գովազդները պտտվում են, մարտահրավերը նետվածա, բայց ես պատկերացնել անգամ չէի կարող, թե ովքեր են ընդունել այդ մարտահրավերը և ովքեր են ներկա գտնվելու այսօր այստեղ այս դահլիճում։ Այ հիմա պարզա, այ հիմա տեսնում եմ ձեզ սիրուն մարդիկ և գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ, հատկապես ձեզ մեր ջերմ ողջույնները հենց այս պահին, շնորհավոր ձեզ մարտի 8-ը, սիրելի կանայք, աղջիկներ, լավագույն մաղթանքները մեր ձեզ, ծափարենք մեր կանանց և աղջիկներին, ջերմ, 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 ընտիր, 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 ուզում եմ հասկանալ, ավելի շատ կանայք կան դահլիճում, թե տղամարդիկ, հասկանալը հիմնականում ծափահարություններով ենք ստուգում, բայց քանի որ համալիրը շատ մեծ է, խափուսիկ կարա լինի, եկեք այս անգամ, գիտեք ինչ անենք, լույսերով ստուգենք, կանայք, խնդրում եմ վառեք ձեր հեռախոսների լույսերը, հանեք հեռախոսները, դու հանեքը որն ասկի չեք էլ պահել, հենա դες, հանեք, հանեք, բոլոր, միայն կանայք, միայն կանայք, աղբերս ասում եմ միայն, հա, կնոջներ տալիս, լավ, կանայք, դե, լույս ձեզ տեսնողին, իսկ հիմա ավելանում են տղամարդիկ, մի ինչ ասեք դուք կանայք, տղամարդիկ, դուք էլ, տեսնենք, ովքեր են շատ կանայք, թե տղամարդիկ ավելի, դե, ընտիր, միատ տեսեք ինչ սիրունությունը, հրաշք ուղակի, վերջ շնորհակալություն կարող եք անջատել, չէ հասկացանք, ով էր ավելի շատ տղամարդիկ, դե համարյա հավասար, լավ, որովհետև տղամարդիկ կան, որ հաստատ չհանեցին, չէ հեռախոսները, հա, ասեք որ տենցը, հանա դլնամ այնք պենի, հա, կինը կողքի, հանի այդ տղա, հանի, հալա վասկցենք, հանի, հալա չկանք, են շատ ուրախ եմ էլ է հասել ենք ստենք, գիտեք ինքը որ կերպարն, այն որ կինը արդեն ես ավուրայի մեջ ամտել, արդեն վայելում է երեկոն, ինքը տենց դարդոտ դեմքով նստած մաթեմատիկայի անում ուղերին ես, ինչքան փող կծվավ էսօր, արը 50,000 ծաղիքին տվենք, այոթենաս 5,000 ռեստորանում պագինք ու եկանք ստել տոմսերը ես իշտ
այդ էս տղա է, բայց մեկ ասի, էլի կանայք, ուզում եմ ասել, ով ինչ ձևի տղամարդ լինի, ով ինչ ձևի տղա, մեկը մենք տղամարդիկս այսօր ունենք մեկ նպատակ, ուզում ենք հասկանանք ինչ անենք, ոնց անենք, որ համ դուք գոհ մնաք, համ էլ մենք չկլպվենք, ինչև վերջին կոպեկը, դո կլպվելն էլ ջանդամ, ձեզ համար պատրաստ ենք մեր շատ սիրելիներ, բայց գոնե գոհ մնաք, այ մարդ, այդ է կարևորը, կնոջը գոհացնելը շատ դժվար բան է, երդվում եմ ձեզ, շատ դժվար, համաձայնեք թե չէ, շատ հեշտ է, խնդրեմ, ինչով է հեշտ, շատ քիչ բան է պետք, ինչ, ընդամենը ուշադրություն, թե, թե դժվար է, գիտեք ինչ, նայք, հեշտ է ուրախացնել երեխային, հունիսի մեկ, չէ, օրինակ, երեխուն ինչ ես ասում, տամ մեզ մանում են, հա, երկու հատ կարուսելա նստում, վսյո, պրծար, մի հատ էլ մարուժն ես տալի, օ, գո, երջանիկ, վերջում ես շաքարաքլորը առնում ես, լպստելով գնում ա, տուն պարկում գնում ա, օրը կայացելա, կամ պապիկների օրը, պապիկներին էլ հեշտ ա, մայիսի 9, հա, Դեն Պաբեդի, հաղթանակի, լա, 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 պապի ջան ասում ես, հել գնանք մանումենտ, էլի մանումենտ ես տալի, բայց ոչ թե կարուսել, այլ տանգի մոտ. Ինչ անում պապին էլ, հակնում այդ այն մեդալներով կաստումը, ու այս կայլվածքով դուսակալ մանում է։ Անում ես նստում այդ տանքի կողքը, գնում նոստալգիայի գիրկը, հա, արևին է տալի իրան բան, մարդկա համ երեխուն, համ պապուն նույն օրն է տանում մանում են, որ այդ մի օրով պրծնի, երկուսին էլ խաբում ասում է, այսօր ձեր տոննա, մեկա գիտի, երկուսն էլ խաբար չեն օրացույցից։ Բայց չէ, կնոջը գոհացնելը շատ դժվար է, այդ ոչ մարոժնիով կպրծնես, ոչ շաքարաքլոր, եթե կինը գոհ չմնաց, շաքարաքլորը հայտնվում է քո ձեռքում, սիրելի տղամարդ։ Տղամարդիկ, դուք ճիշտ եք արել այսօր, ամենաճիշտ ընտրությունն եք արել, ասեմ ձեզ, որ եկել եք ստեղ, որովհետև այսօր համ հումոր է լինելու, համ երգ, համ պար, համ նվերներ, համ անակնկալներ, բայց մեկա, դա էլ ձեզ չի փրկելու, ասեմ, իմացեք, որովհետև ստեղից դուս եք գալու, ձեր շատ սիրելի կանայք ուզելու են շարունակություն։ Ու գիտեք դա հիմնականում ոնց է լինում, ասենք դուրս եք գալիս համալիրից, ասում, ոյ, ես ինչ կան խնդացինք լսի, ես ինչ կան ուրախացանք, շատ լավ անցավ, մարդու տուն գնալը չի գալի։ Բա ուր գնալն է գալի, քույրիկ ջան։ Հլա անկեղծ ասեք, ստեղից հետո մի բան պլանավորել եք, չէ, էլի, մի ռեստորան, մի տեղ, բա, շարունակություն, անկեղծ ասեք, ով այն չոր բան պատվիրել, չոր տեղ, հա, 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 ասեք, ասեք, ուր զանգում ենք, տեղ չկա, սաղ ռեզերվա, բա հետո բա պահել այդքան։ Բա ասեք, դու ինչ ես զանգում, դու երկու սյանս ներկայացում ես խաղում, ես էլ կին ունեմ, ես ձեզից ինչով եմ լավը, սիրելի տղամարդիկ, ինչով եմ առավել։ Կապ չունի, երկու սյանս խաղալու եմ, հոգնած, ջարդված, ասելու եմ, վայ, ի՞նչ լավ էր կյանքս ապրես, շատ լավ անցավ, տժծիր, նենց ուրախ եմ, մարդու տուն գնալը չի գալի։ Ընդհանրապես, սա միակ օրն է տարվա մեջ, որ մի բան պետք է անես կնոջ համար, հա, մի ամեն մեկը իր հնարավորության չափով, իր ձևով, բայց ինչ-որ բան պիտի արվի։ Օրինակ, ընկերներիցս մեկը մի քանի օր առաջ ասաց, «Հովհ ջան, համալիրի տոմսից կարող է 2-10 կնոջս հետ բան դես»։ Մտածում եմ, մարդը ուզում է պետքա տալ, իհարկե։ Հանդիպեցինք, տվեցի տոմսերը, մի քիչ խոսացինք, ասի, «Բա մարդի 8-ին կնոջը ի՞նչ ես նվիրելու»։ Ասաց, «Տոմս ախպեր»։ «Ի՞նչ տոմսերի մասին արա խոսքը»։ Ստացվեց, ես եմ կնգատ նվերանում։ Շատ դժվար է նվեր անելը կանանց, համաձայն եք թե չէ, տղամարդիկ, շատ դժվար է ընտրել նվեր, այն իդեալական նվերը, որ կնոջ ցնտով լինի, հա, օրինակ, որն է ամենալավ նվերը, տղամարդիկ, տղաներ, ինչ եք կարծում, ինչ համոզման եք եկել, նայեք, զրո ռեակցիա, այսպես նայեք, դեք ինչի, որովհետև սահմանափակ է մեր ֆանտազիան, քառակուսի նվերի հարցում, այո, ճիշտ է, չէ, դուք հատուկ եկել եք, չէ, առաջին շարք, մեջտեղ, այո, ոչ, չգիտեմ, երևի, լավ եք անում, ազատ զգացեք, նվերի հարցում, նվերին հասանք, չէ, տեսեք, մեր ձեր հետ եմ մենակ շփվում, մեր ֆանտազիան քառակուսի է նվերի հարցում, դեռ մենք մտածում ենք ծաղիկ, տապուկ խաղալիկ, դուխի, iPhone, Սյո, կպավելի, ծաղիկ, նորից պապուկ ծաղիկ, ու ծաղիկը բոլոր կոմբինացիաների հետ կա, երբ որ դու 18-20 տարեկան ես ծաղիկ ու պապուկ խաղալիկա, հետո 45-50 ծաղիկ ու ոծանելիկ, հետո 70-75 ծաղիկ ու հեռախոս, հետո 80-85 մենակ ծաղիկ, լավ, տխուլ բաներից չխոսանք, սրտոնական օրը,
Մանավանդ որ այդ ծաղիկը իմ այստեղն է հասել։ 7000 տարեկան, գիտեք ինչ չեմ քաշել այդ ծաղիկի ձեռքը։ Ուրեմն մի ընկերուհի ունեի, երկար շփվում էինք, ինքը ծաղիկից ալերգիա ուներ, բայց ես ոնց որ սկլերոզ ունեի, հա ծաղիկ էի նվիրում։ Չէ, սկլերոզ չէ, բայց գիտեք ինչն էր պատճառը, նայեք։ Որ գալիս էր մարտի 8 ապրիլի 7 այդ տոնական օրերը, տեսնում էին ընկերները շրջապատս բոլորը ծաղիկ են առնում, տենց մեխանիկորեն էլի, տենց ռիթմիտակ ընկած, տեն մի գնում, ես էլ էի ծաղիկ առնում, մի անգամ վերջին հանդիպումը դա մեր եղավ, դեղին ծաղիկներ պատահեց, վերցրեցի, պատյեզդից հետ ուղարկեցին, տուն չհասար, մերը սկսեց տալ գլխիս, տղա ջան, չես ուզում շփվես աղջիկս հետ, տենց էլ ասա, ինչ ես դեղին ծաղիկ բերում, ասում ես դեղին էի, ես այդ ժամանակ չգիտեի, որ դեղինը բաժանության նշան է, հա, այդ ժամանակ դեղին ծաղիկը էժանության նշան էր, ոչ թե բաժանության, դու հասկով, տենց մենք չունենք փոքր ժամանակ ոչ գումար, ոչ էլ ֆանտազիա, հա, այ ընկերունեի անթատ փափուկ արջուկ էր նվիրում ընկերուհուն, արա անընդհատ ծնունդին, մարտի 8, ապրիլի 7, նոր տարի, էլի ծնունդ, մարտ, ու անընդհատ 4 տարի ընկերություն արին, այդ խեղճ աղջկատունը դարել էր արջի ворջ, լուրջ է, որ դուրը ծեծում էր, մեծ արջն էր բացում, այ տենց արջ, փոքրների թաթերը չէր հասնում, գիտեք շատ դժվար է, այդ եմ ուզում ասել, նվեր առնելը շատ դժվար է կնոջ համար, կնոջը գիտեք ով է ամենահարմար, ամենաճիշտ միշտ նվեր ընտրում, հա, արա ուրիշ կին, կնոջը կինն է նվեր ընտրում, ըստ անհրաժեշտության նվեր է առնում, տենց բան լսել եք տղամարդի, ասենք գնում է տուն, ինչ-որ մի առիթի ժամանակ, նայում է ինչ չունի, որ մյուս առիթին տանի, հասկանում եք, ասեք որ տենց է, կանալ, հա, դուք, այո, այո, դուք նայում եք ասենք էս չափի կաստրուլյա չունի, մեծ, ամենամեծ, մյուս ծնունդին տենում ես այսքան ղազանը առած մտա։ Նայել, վայ, լսի, հենց ես չափի չունեի, կասրուլը ինչ իմացար, արա ոնց ինչ իմացավ, հեկավ ռենգեն արեց իմացավ, ու գիտես ծնունդի էր եկել անցած առիթին ձեր, բանի էր եկել, ռազվետքի, ինչ մասին ախոս, այդ տենց են իրանք, իսկ մենք օրինակ չունենք այդ ֆայմը, մենք կարող ենք կնոջը ամեն օր ասել մի հատ ֆրեշ սարքի խմեմ, բայց երբեք մտքներովս չանցնի, որ կարելի է այդ ֆրեշի համար մի հատ բլենդեր առնել էտա։ Բայց ինքը գալիս հասկացնել է տալիս, լինում է չէ տենց դեպքեր, կյանքս ասում է, այն օրը Wildberries-ում նայեցի մի հատ թույն բլենդեր կար 15,000 դրամ, մի շաբաթ հետո նայեցի դարել է 7,000 ու վերջ։ Չի ավարտում, թողում է իտոգը դու տաս, ինքը գիտի, որ իտոգը պետք է տան տղամարդը տա, բայց մենք էլ այ ձեր ցավը տանեմ, ձեր նման չենք մտածում, մեր մտածելակերպը ուրիշ ձևի աշխատում, սիրելի կանայք, մենք չենք մտածում, վայ 15,000 էր դարել է 7, գնանք 7-ով առնենք, մենք մտածում ենք, արա լկայնի, եթե 15,000 էր մի շաբաթ հետո դարել է 7, կարելի է մի շաբաթ էլ սպասել, ձրի վեգալել այդ անտերը, ձրի այդ անտերը, բայց երբեք նվեր չառնի այդ անտերը, ընդհանրապես կնոջը, որ հարցնում ես ինչ ա քո ուզածը, ինչ ա ասում, ընդամենը ուշադրություն, բայց ուշադրություն ասելով նվերը նկատի ունեն, հավատացնում եմ ձեզ, ոչ չի եղել, որ ասենք կինը գալիս ասում է, տեսնում ես Սուսիկի ամուսինը ինչ ուշադիր ա, ծնունդին մինի կուպեր ա առել Սուսիկին, հասկացաք ուշադիրը որի, ուշադիր, մեքենա է առնում, մեքենան առնում ա, հետո ինքն ա կնոջից խնդրում ուշադրություն, որ ուշադիր քշի, հանկարծ մի փորձանքի չգա, որտեվ կին ա, կարա քսվելով քշի, կարա չգիտեմ, Պարբրիսի հայելիով չերես մի հատ ստորի անի, որ էր ասեց, նայեք, մուժս ավտոյան նպիժել, նայեք ոնց եմ ռուլի տանում, ու խեղ մարդը փախցնում ա գլուխը, որ կադր չընգնի, արա, ասմա հանկարծ չմտածեն ինձ ա ռուլի տանում, էր ասում եմ չմտածեն, գլխի չընգնեն, HD Stand-up-ի գործընկերն է Սարդ խանութների ցանցը, որտեղ առկա է դեկորատիվ բրենդների իտալական Spiver և Decorazza ներկերի տեսականին։ Մեկ քառակուսի մետրը սկսած 1000 դրամից։